Մի քիչ խոսենք հղիների յոգայից։ Հղիների յոգան հատուկ ծրագիր է, հատկապես որ խոսում ենք եւ կիրառում ենք այս պահին։ Ես ինքս դասավանդում եմ հղիների վերականգնողական յոգա։ Դա առաջին անգամ տարիներ առաջ է քաշվել երջանկահիշատակ ուսուցիչ Գիտա Այնգարի կողմից։ Գիտա Այնգարը ընդհանրապես առաջին ուսուցիչներ, կին ուսուցիչներ, որ համախմբեց այն գիտելիքը կնոջ մասին, կնոջ անատոմիայի մասին, կնոջ հորմոնալ դաշտի մասին, եւ ըստ դրա որոշեց, թե կնոջ կյանքի տարբեր փուլերում ինչ տեսակ վարժություններ են, ինչ տեսակ շնչառական աշխատանքներ են հարկավոր տանել, որ կինը լինի առողջ, կինը լինի գիտակից, կինը լինի լիարժեք։ Կինը լինի համահունչ իր ցիկլի, իր առօրյայի, իր ընտանիքի, իր էության հետ, իր էության մեջ, կարելի ասել։ Հղիների յոգան հիասքանչ գործիք է կնոջ համար, իր կյանքի ամենահզոր փուլում գիտակցելու սեփական մարմինը, շնչառությունը, էմոցիաները, տեսնելու իր հույզերը, տեսնելու իր մտքերը եւ բնականաբար տեսնելու այն աստվածային արարման գործընթացը, որը միայն ու միայն տրված է կնոջը։ Այո, բազմաթիվ այլ տարբերակներ հիմա կան, բայց արարման գործընթացը կարծես գործարանով, երբ մեջը տենթանում եւ դու տեսնում ես այդ բոլոր փուլերի անընդհատ փոփոխությունը, ամենօրյա տրանսֆորմացիան, ամեն րոպեի տրանսֆորմացիան, ու դու գիտակցում ես, որ դու դրա կրողն ես, այլևս դու նույնը չես։ Եվ կինը հզոր է դառնում հենց ծնդաբերելուց հետո, ու կապ չունի այդ ծնդաբերությունը ինչպես է ընթանում։ Հղիների յոգան գործիք է աշխատելու մեր մարմնի հետ, ձգելու մեր մարմինը, բացելու մեր կրծքավանդակը, բացելու մեր դիաֆրագման, մեր ստոցանին, բացելու այն ամբողջ տարածությունը, որտեղ մեծանում է երեխան։ Այն անդադար, ամեն վարկյան բացման գործընթաց է։ Եթերը ավելացնելու, մեր մեջի հուրը բացահայտելու գործընթաց է։ Տեսեք, սովորաբար մենք սիրում ենք կծկված մնալ, չգիտեմ ինչից պաշտպանված լինել, չակերտավոր պաշտպանված լինել։ Սակայն հենց նույն հղիությունը ինքը միատ գործընթաց է, որ քեզ տիպում է, որ դու բացվես, եթե դու չբացվեցիր, բազմաթիվ խնդիրներ են առաջանալու քո մարմնի մեջ։ Եվ երբ որ դու բացում ես քո կրծքավանդակը, բացվում է նաև քո շնչառությունը, բացվում է նաև քո կոնքը, բացվում է քո գիտակցությունը, բացվում է քո ինտելեկտը, բացվում է ընկալման ունակությունը, բայց միևնույն ժամանակ բացվում է նաև տալու ունակությունը, բացվում է նաև քո արտաշունչը, եւ արտաշունչով դու կարող ես սեր տալ, կարող ես հանգստություն եւ խաղաղություն տալ, բայց մինչ այդ դու կարող ես նաև ներարկել քո մեջ թարմություն, սեր, կյանք, եւ այդ թարմությունը, այդ սերը, կյանքը կարող ես փոխանցել ինքդ քեզ եւ քո բջիջների միջոցով նաև փոխանցել երեխային։ Գիտակցել, որ դու արարիչ ես հենց այս պահին, այդ ամբողջը հղիների յոգայի նպատակն է, կարելի ասել, այլ ուրիշ ոչինչ չասել։ Եվ այդքանը արդեն բավարար է, որ դու հենց այդ գիտակցությամբ գնաս ծնդաբերության։ Նաև աշխատես ցավի հետ, հասկանաս ինչ է ցավը, ցավի բնույթը, եւ ցավի բնույթը հասկանալով փորձել բաց թողել բոլոր լարվածությունները, բոլոր խնդիրները, բոլոր կարճանքները եւ բացվել գոյությանը, բացվել բնությանը եւ բացվել բարձրագույն գիտակցությանը, արարել, սիրել, լինել։